Ուրեմն, հարգելներս, 98 թիվն էր։ Երրորդ կուրսում եմ սովորում Թատերական ինստիտուտում։ Շատ ակտիվնի եմ, դες միշտ ակտիվնի եմ եղել։ Համերգներ էին կազմակերպում, հումորային ծրագրեր էին անում, ԿՎՆ, էս կողմ, էն կողմ։ Ու այդ ակտիվության մեջ մեծ համբավ ունեի, մեծ ճանաչում ունեի։ Մարդիկ ինձ ասեցին՝ արի Թատերական ինստիտուտի ուսանողական խորհրդի նախագահ ընտրվի։ Ընտրություններ եղավ, ինձ ընտրեցին, չեմ անում, որ ասեմ, մի հատ ինչ փոփոխություն եղավ իմ կյանքում, չէ։ Միայն ավելացավ պատասխանատվության հարցը։ Շատ պատասխանատու ոնց որ պոստ էր, ես որ ընտրվեցի, եթե մինչև այդ, եթե ես անում էի մի 10 հատ բան, ինձնից գոհ ու շնորհակալ էին, դրանից ընտրվելուց հետո ես անում էի 50 հատ բան, ինձնից ոչ մեկ գոհ ու շնորհակալ չէր, լա կարծում էին, թե ես ավելի շատ բան պետք է անեմ։ Ու այնքան մելքի հարցեր էր գալիս առաջ, օրինակ, աղջիկների զուգարանը զաստարենի էր եղնում, ինձ կանչում էին, ասում էին՝ մի հատ պլակատ սարքի մտի լսարաններն, ասա, որ այդ զուգարանի մեջ ուրիշ բան չգցեն, որ զաստարենի չլինի։ Սենց անկապ զիբիլ-զիբիլ հարցերով գալիս մոտիկանում էին, ասում էին, ու ներվայնացնում էին մարդուն ու փոշմանել էի, որ ընտրվել է ուսանողական խորհրդի նախագահ։ Այնքան անկապ բաներ հարցերով էին գալիս դիմում։ Ու մտածում ես, մի շատ պետք սա ինձ, խի ընտրվեցի։ Ես եթե ուսանողական խորհրդի նախագահ չէի, անում էի էս ինչ որ հիմա եմ արել, դրա կեսի չափը ինձանից գոհ ու շնորհակալ են, հիմա ինչ անում եմ, ինձնից գոհ ու շնորհակալ չեն։ Հիմա ես ուզում եմ Սամվել Կարապետյանին ասեմ. Սամվել ջան, պարոն Կարապետյան ջան, քեզ շատ պետք էր մտար էս ամենի մեջ, քո համար հանգիստ ապրում էիր, քո բարեգործություններն անում էիր, մտար, էս ամենի մեջ խառնվեցիր, հեծդ կորցրեցիր, քանի ամիս բանտում նստեցիր, ինչքան մարդիկ ձերբակալվեցին, ինչքան ծախսեր արեցիր, ինչքան քո անձնական փողերից ծախսեցիր, որ էս ամեն ինչը կազմակերպեցիր, էս ընտրություններ, բան, լրիվ քո գլխացավանքների մեջ դրեցիր, վերջում ինչ ես ստանում։ Վերջում ստանում ես միայն անշնորհակալ, անշնորհակալ խոսակցություններ։ Ինչի տեր քեզ պետք, ցավդ տանեմ։ Ասա, ինչի տեր քեզ պետք, մտար էս ամենի մեջ։ Հիմա այն բլոգերները նայում եմ, այս 20 օրա ոչ խոսում են, ոչ բան, որտեղ մանթրաշի մեջ են, որ այս ժողովուրդը գնաց երրորդ անգամ Նիկոլին ընտրվեց, տեղս չեմ կարող գտնել, բայց լիքը բլոգերներ կան, ախպեր, որ հել էլ մենակ իրանց ուշք ու միտքը մանդատները կվերցնեն, թե չեն վերցնեն, թե Նիկոլը որ ընտրվավ, չընտրվավ, էդի հեչ, մանդատների հարցն էր ամենակարևորը, կվերցնեն, չեն վերցնի։ Ու ամենահետաքրքիրը գիտեք որն է, որ ես այդ բլոգերներին հետևում եմ ու տեսել եմ, որ իրանք ամբողջ այս ընտրությունների ժամանակ մի անգամ չասեցին՝ գնացեք Սամվել Կարապետյանին ձեր ձայնը տվեք։ Մի անգամ չասեցին, բայց հիմա հել էլ խոսում են, ասում են՝ մանդատները մի վերցրեք, որովհետև կեթան ձեզ կծեծեն, ես իմ ինչ կսարքեն, են կսարքեն։ Այ մարդ ջան, ծեծողին ամենտեղ էլ ծեծում են։ Ծեծվողն ա ծեծվող, չծեծվողը չի էլ ծեծվի։ Էդի մեկ։ Երկրորդը, ախպեր ջան, դու որ այդ մարդուն չես քարոզել գնալը, թե դու ինչ իրավունք ունես իրանց ասես ինչ անեն, ինչ չանեն, ու դրա հետ դու մեկտեղ վիրավորում ես։ Ես հասկանում եմ, դու կարծիք ունես, կարաս ասես, ախպեր ջան, լավ կլներ, որ չվերցնեք, բայց որ վերցեցիք, էս ձև կլնեք, կառաբալանդ կլնեք, էս ինչ, բայց որ դու դնում ես մարդուն վիրավորում ես, ախպեր ջան, դու ինչ դա իրավունքն ունես։ Ասեմ, օրինակ, ես իմ ձայնս տվել եմ Ուժեղ Հայաստանին։ Ես քարոզն արել եմ, որ գնան Ուժեղ Հայաստանին ընտրեն։ Բայց ես այդքանից հետո այդ ներքին կուխնյա, այդ քաղաքական հարցերի մեջ ես չեմ ամենտեղ ինչ ա կատարվում, ոնց ա կատարվում, ճիշտը որն ա, դրա համար ես սուս եմ մնում, որովհետև չգիտեմ ճիշտը որն ա ստեղ։ Բայց այնտեղ ամեն տեղից, ախպեր ջան, հայտնվել են լիքը ծակ պրոֆեսորներ, ամեն մեկը մի տեղ նստած ու տարբեր բաներով քֆրտում են։ Ինչ ասես, որ չեն ասում այդ մարդկանց։ Արա, ախպեր ջան, հələ մի հատ սպասի։ Ես մտածում եմ սենց, տվել եմ իմ ձայնը։ Ոնց գտնում եք ճիշտը, անենց արեք։ Գտնում եք պետք ա վերցնենք մանդատները, վերցրեք։ Գտնում եք պետք չի մանդատները, մի վերցրեք։ Ոնց որ Սամվել Կարապետյանի ուշք ու միտքը գտնում էր, գար մտներ, սաղ էս ամեն ինչ մեջ մտներ, որ Նիկոլի տակը մտներ, ծեծվեր։ Ուրիշ էլ բան չուներ Սամվել Կարապետյանն անելու, եկել էր, որ էս բանի մեջ, ձեր բաների 2 կոպեկանոց ձեր խոսալու բանի տակ մտներ։ Այ ախպեր ջան, մի հատ հələ սպասեք, տեսեք ինչ, թող այդ մարդիկ որոշեն ոնց ա ճիշտ, գտնում են սենց ա ճիշտ։ Ծեծվողն էլ են իրանք, թուրք ու մուր ուտողն էլ են իրանքը լինելու։ Չեմ անում, այնտեղ լավ բան արեցին, լավ բան կստանան, վատ բան արեցին, վատ բան կստանան։ Ինչ եք խառնվել իրար, ինչ եք դուք, ախպեր ջան, միակ ուժ ունեք, որ ընդդիմադիր, նորմալ, որ դրեք ինչ ասես դնում, ինչ ասես փչացնում եք դուք ամեն ձևի։ Դրա համար էլ, ախպեր ջան, ձեր մեկ երկուս չի լինի։ Դրա համար էլ էս քաքի մեջ ենք։ Դες որ ընկերած մեկ հելեք փողոցով, փողոցով հարց լուծեք։ Արա լավ մի հատ տեսեք փողոց մարդ դուրս կա գալացող։ Դուք չհասկացաք, որ այս մարդիկ գնացել են Նիկոլին են ընտրել։ Ինչքան էլ Նիկոլը կեղծիչ, ծեղծիչ, խեղճի, բայց այն մարդիկ, որ ընկել էին փողոցները Նիկոլի ոտերի տակ, ասում էին՝ «Երեխա կորցրեցին, քեզ գտանք»։ Այդ մարդիկ խոմ կան, այն երեխեքը, այն հազար ու մի մարդիկ, որ գալիս են մի հատ պեչենի ստանային, մի հատ մագնիտիկ ստանային, այդ մարդիկ խոմ կան, fake չեն դրանք, կան, չէ՞։ Facebook-ում էլ ինչքան ասում եք, նստած փողով գրում բան են անում, բայց այդ մարդիկ կան, չէ՞, այդ մարդիկ չեն կորել, լրիվ էլ կան։ Փողոց հելնող մարդ չկա, հելնողը շուտ պիտի հելներ, չհելավ, կամ էլ հելավ, ցրեցին գնաց։ Ասածս հիմա ո՞րն է, այն բլոգերները, որոնք ձայն որ չեն տվել ուժեղ Հայաստանին, իրանք իրավունք չունեն ստեղ այդ մարդկանց վիրավորելու։ Ձեր կարծիքն ունեք, ասեք՝ ախպեր ջան, մանդատ մի վերցրեք, հասկացանք, ախպեր ջան, հիմա իրանց գործն է, կվերցնեն մանդատը, չեն վերցնի մանդատը։ Դուք մի 10, 20 կամ 30, 40 կամ 1000 հոգով ասում եք՝ մի վերցրեք, աղեն դե 200 հազար հոգի մարդ էլ կա, ասում է՝ վերցրեք։ Ուրեմն դուք բան հասկանում եք, դե եկեք մի հատ ձեզ հետ մի հատ քննարկենք, էլ ինչ որ մի հատ հարց եղնի, զանգենք, ասենք՝ ջան, չեմ անում, ես ինչ բլոգերին, ինչ ես մտածում, ինչ անենք։ Դե լսում էինք ինչ էիք դուք ասում, ձեր ասածները լսում էինք ինչ ենք ասում։ Չեմ ուզում ասեմ կոնկրետ մեկի, բայց կանամ հատատ հերթով կոնկրետ ամեն մեկի վրով անցնեմ, ով ինչ էր խորհուրդ տալիս, ով ինչ էր ուզում ասել։ Սաղ ծակ պրոֆեսորներ են, ախպեր ջան, այնտեղ չհասկացողներն էլ, ծեծվողներն էլ այնտեղ նստած էին, ուշք ու միտքներ եթում էր, Սամվել Կարապետյանի ուշք ու միտքը եթում էր, որ գար մտներ էս ամեն ինչի միջով անցներ, վերջում էլ մտներ բան ազգային ժողով ու ծեծ ուտեր Նիկոլից։ Ու մի խոսք էլ ուժեղ Հայաստանին։ Այ ձեր ցավը տանեմ, հերիք է այդ Ռուբեն Ռուբինյանը, ինչա, հերիք ասեք թուրքա, հասկացանք, լրիվս էլ գիտենք թուրքա, հերիք է, ասեք, չեմ ամ 300 հազար ադրբեջանցիա գալիս, դուք չեք հասկանում, այս մարդկանց всё равно է, այս ժողովուրդը արդեն ջոկել է, որ Նիկոլը թուրք է, Ռուբենը թուրք է, 300 հազարը գալու են, добро пожаловать, սաղ ամեն ինչ ջոկել են, սաղ ամեն ինչ հասկանալի է, իրանք դեմ չեն, իրանք դեմ չեն անկլավները տան, բան են, թուրքերին, Տիգրանաշեն, բան, դեմ չեն, ձեր ցավը տանեմ, դուք չեք ջոկում, խեք այդ նույն բանը խոսում ու խոսում, խոսում։ Մեզ համար եք ասում, մենք արդեն գիտենք։ Ես գիտեմ արդեն, որ Ռուբեն Ռուբինյանը թուրք է։ Իմ ձեզ նայողները մենք ենք։ Ուրիշ բան ասեք, ձեր ցավը տանեմ։ Այդ դրանցով այդ մարդկանց ոչ կվախացնեք, ոչ ես իմ ինչ կանեք։ Ասեք, մենք թուրքերի հետ եթում ենք բարեկամության։ Այսենց, ձեր շատ պետք է մտել եք, էս եք անում, էն եք անում։ Мир, любовь, жвачка։ Էս ասեք ու всё։ Թե չէ ընկել եք, մանդատ կվերցնեք, չեն վերցնի, ծնգլերի առավոտվանից իրիկուն ինչ միացնում ենք, մանդատները կվերցնեն, չեն վերցնի, կեթան կծեծվեն, չեն ծեծվի։ Ախպեր ջան, իրանց գործն է, կուզենան, կծեծվեն, չեն ուզենա, չեն ծեծվի, կուզենան կառաբալանդ կլնեն կամ առաբալանդ կլնեն, իրանց գործն է։ Դուք եք այդ ամեն ինչն անելու, իրանք են անելու։ Դե всё, ախպեր ջան։